Քութայիսիս մերի Սամոքալակո մրճեվելտա Սապճոս ռիգիտ 84-ը շեխվետրա գայիմարդա, Քութայիսիս մերմա գիյորգի չիղարիամ դա վիցե մերմա նինոտ վալթվածեմ, Սապճոս ծևրեպս միմ դինարից էլս կալակշի դագեկմիլի պրոյ Մատ շորիս Սավուբարի շավիս զգույս ավուզիս պարգլեպշի գրանտիս միղեպա շեխոմ։ Պրոյկտի իտոլի սինեպս տուրիզմի սեկտորիս գածլի երեպաս տախալ շեցխոբաս, չույնս պարտնի որեպտան էրթատ ձիրթը ադես արիս Ռումինեթի չատարդեպատ որիստ ուլի կամապենա, որի ատասոց դա էրձլ սասրոմ սակմատ բերում նիշնովանու գնիստեղա դակ։ Մերի Սամոքալակոմ չէվել թե Սապճոս խտոմասի ասև է Նիկիտինիս կուչիս միմ դեպարետ, սկվերից մոծգոբիս պրոյ չուկնիշ նեպս, կադասասուլել էպս, շեզգոտուլի շեզազրելովիս կոնեն պիրը, բիս պանդուս է, բիսակիտխեմ սեխեբա, տրանսպորտ, ծկալս, ծկլիս մոմարագեպաս, ասև է չույն գանույ խելով դրիկ սխասակիտխեպս, պրոյեկտի դա պրոյեկտ է բազե, շես գիտուակ ամուած խադա մերի շես աբամիս մաս ամսախուրմա, արսեմոս գամրջովուլ կոմպանիարով մած դայից խոմուշավով աղնիշնուլի սկերի սա պրոյեկտը դոկումենտացիս մոսամսա դեպուլադո Հոգործ պերուել էտ ապսեշ եմ կմնելի սա ագենտո, չու են ակտի ուրադավարդը չարտուլի, ամպրոյեկտիս մոմզադեպիս պրոցես չիրով մինիմում ամդե դավի խանոտ, ան ծտոմիլ է բա, ան սխասախիս միղե բա, ան ռայն է։ Քութայիսիս մերի Սամոքալակոմ չևել տա Սապճոտ վեշի էրտխելի մարդեպա։